Տեղյակի ինչ է տեղի ունեցել ապրիլյան քարորյա պատերազմի զինվորների շիրիմները։ Այսօր առավոտ սայթերից տեղեկացա, որ Եռաբլուրում կատարվել է սրբապահպանություն, որ ուրիշ ձև հնարավոր չի ներկայացնել այդ կատարվածը։ Խիստ դատապարտում եմ, իրոք սրբություն չունեցող մարդիկ ընդհանրապես կարող են անել, ու ես կոչ եմ անում իրավապահ մարմիններին, ԱԱՀ-ին, ներքին գործերին, բոլորին շուտապույտ բացահայտելու պատժել է սրբապիղծներին։ Հակառակ դեպքում ես իմ անունից եմ ասում, մենք ենք հետամուտելու, արդեն բացահայտելու մեր ձևով պատժելու արդեն նման սրբապիղծներ, դրանք իրավունք չունեն ապրելու այս երկրի հերոսին, եթե այսօր պաղծում են Եռաբլուրը։ Ովքեր կարող էին անել կամ ես հիմա չեմ կարող ասել ովքեր կարող են անել, բայց անկախ նրանց, ով էլ որ ան, ինքը թուրք է, հաստատ թուրք է։ Սա ես մենակ թուրքերը կարան անեն, ես տղեկի գերեզմաները մենակ թուրքերը կարան պաղծեն։